Sirius Prime Residence. Yerevan'ı Norkentrona. Ագելի մեկը լսեցիք, չէ՞, մենք հրաապարակեցինք համենայն դեպքում քննիչի կողմից արձանագրված։ Այո, կարծալ պատճառնդատան, որ ավելի հասկանալի։ Նույնիսկ ինչի մասին է խոսքը։ Հաղորդումը դիտել եմ այս էջ, հայտեր են այն, որ իրենց տան ընդհանրապես չեն նայում, ուստի դա իր համար նորմալ չի եւ իր համար ընդունելի չէ, որ հայրենում են եւ դա բացատրվում է նրանով, որ ինքը չի հայրենում, հայոց դեր չի լսում եւ այլն։ Ծածել է ընտանիքը, որտեղ չեն հայրը չեն։ Այս մասով ինչ կասեմ։ Ես ոնցում սկզբա չեմ ասել, որ մենի հիմա եմ ասել, որ մեր տանը չեն հայոյում, ես հայոյող չեմ, ու եթե գայ եստեղ դուք հայոյ էիք մի անգամից, իմ համար անհարմար ու տագնապային սիտուացիա կստեղծվեր, որովհետև սովոր չեմ։ Բայց ինչ հարաբերում է YouTube-ով հաղորդում նայելու, դա նաև այլ բան է, թե ես ոնց եմ ապրում, իմ ընտանիքը ոնց ապրում, մեկ այլ բան է, թե ես ինչ կոնտենտ եմ նայում ու սկառում, դա ուրիշ բան է։ Իմ համար ընդունելի չի, որ իրար հետ կարանք հայոյակով խոսանք, բայց եթե որ ինչ-որ հաղորդում ես նայում սուր մեկնաբանությունները, դա լրիվ ուրիշ բան է։ Այդտեղ ես ինքս հակասությունը չեմ հասկանում, եթե ինձ բացատրեք, ես միգուցե սխալ եմ հասկացել, որ սխալ եմ դուք շատ պարզ հարց եք դուք դա կլինի YouTube, դա կլինի հեռուստատեսություն, դա կլինի ցանկացած, դա միջավայր անգամ խոսակցության, երբ որ մեկը մյուսին հայոյանք է հնչեցնում, սուր հայոյանքներ է հնչեցնում, դա ձեր համար որպես այդպիսի ընդունելի է, դա ձեզ տագնապ առաջացնում, թե ոչ վերացեք այն հանգամանքից, թե դա դուք որտեղ եք տեսնում, դա դե լինում է YouTube-յան ալիքը, թե դա լինում է հեռուստատեսության։ Չէ, այդ ասում է հանրային մեղադրություն, վերացեք, դուք կարող չվերանալ, ոնց ցանկամենք դες պատասխանեք, այդ վերացել չի նշանակում, դուք պետքա վերանալ, բայց նայեք ինչ ա, ես հասկանում եմ, նայեք, դուք ես ախր ես ցուցմունքը ձեզ չեն հարցրել, փողոցում որ տեսնեք մեկը միսին հայում է, դուք էլ այդ պատասխանը տվել եք, որ նորմալ չի, մեր տունը չեն հայում։ Բնականաբար ձեզ կանչել են հարցականության, այս հաղորդաշարի շրջանակներում լսածի հետ կապված, ճիշտ է, ձեզ չեն կանչել ասել, օրինակ դրսում երկու հոգի միմյանց հետ կռվում է եւ հայոյ են, դա ձեր համար նորմալ է թե չէ, դուք էլ ասեք չէ նորմալ չի։ Հիմա դուք այս ցուցմունքի շրջանակներում եք ասել, որ իմ համար ասել եք հաղորդումը դիտել եք միայնակ ականջակալ հայտնել եք նաեւ, որ ես տան ընդհանրապես չեն հայում, ուստի դա իր համար նորմալ չի եւ իր համար ընդունելի չի, որ հայոյում է։ Այո, բայց նախաքննության ժամանակ այդ քննիչի ազգանունը չեմ հիշում, բայց ինքը ընդհանուր հարցեր էր տալիս։ Իսկ այդ իմ ասածը ընդհանուր իմ կարծիքն է առհասարակ հայոյակի վերաբերյալ։ Ոչ թե ներողություն, ոչ YouTube-ի կոնկրետ այդ հաղորդման հետ կապված կամ ընդհանրապես YouTube-ի մեկ այլ հաղորդման։ Ընդհանուր իմ կարծիքն է հայոյակի հետ կապված, որովհետև ինքն տանը չեն հայոյում, դա իմ սովորական ու բնական վիճակը չի, դա իմ ընդհանուր կարծիքն է առհասարակ։ Այսինքն տվյալ հաղորդման հետ կապված չի։ Ներերություն էլի, որ ընդհատում եմ, եթե դուք շարունակեք։ Իսկեն ձեր արևանը, արևանի հետ հայոյակով խոսած ձեր համար ընդունելի չի, բայց YouTube-ում եթե մտնում եք մի որ հստակ դինի, մի հաղորդաշար նայեք, որտեղ հնարավոր է հայոյակներ չեն, դա եթե դուք ընտրել եք այդ հաղորդաշարը, նայում եք ձեր համար նորմալ է։ Իմ համար ընդունելի չի, որ հայոյում այն արևանը, բայց հնարավոր է ինչ-որ խնդիր ա եղել, որը որ պետքա լուծվի, ու պետքա հասկանանք, որ պետքա շատ ինչ-որ այնպես սուր վիճակա, որ մարդը հասել է դրա որ հայոյ էր։ Նույնը կարա լինի իմ ընտանիքում, չգիտեմ, չի եղել, բայց հնարավոր է լինի։ Նույնի վերումը հաղորդումների ժամանակ, որը որ երբեմն ես դիտում եմ։ Ու առհասարակ հիմա շատ հաղորդումներ ես ու դիտում, որտեղ որ հայոյում են։ Դու դրանից այդպես ապահովագրված չես։ Նույն ինքը TikTok հարթակը դու կարես դարձնես ու անընդհատ լսես ինչ-որ հայոյանք, ապահովագրված չես։ Ես ոնց որ չեմ ընդունում, բայց ես ապահովագրված չեմ ասել։ Խնդրում արկա հաղորդաշարի մեջ այդ նմանատիպ բառերը ձեր համար նորմալ է, այսինքն այդ իրավիճակում։ Տեսեք, կարող եք դուք այդ հարցի մի քանի անգամ պատասխանեցիք, բայց մի հատ էլ հստակ չեմ։ Իմ համար նորմալ է եղել, որովհետեւ միգուցե ես ինքս եմ ուզեցել այդ իրավիճակում երևույթի հանդեպ ինձ վերաբերմունք ունենալ, բայց ես չեմ կարողացել, որովհետեւ իմը չի, բայց ես սրտիս մխի քարակ հայտնել, որ ինչ-որ մեկը ասում ա ասում է։ Բան են քննարկում եւ իրավական հարցունակ փորձում ենք հասկանալ, ի՞նչ ծիծաղալու բաներ կա էլի։ Ձեր համար եթե ծիծաղելի է, դուրս եկեք, դուրս լայֆը նայեք, ծիծաղացեք։ Նայեք, դա ծիծաղանում ասում մեր աշխատանքին, մենք էլ լուրջ բան ենք հարցեր ենք տալիս, փորձում ենք հասնել, դուք ծիծաղում եք հստակ։ Շարունակեք։ Շնորհակալություն։ Այո, հարգելի վկայ, ես ձեր պատասխաններից հետևյալը հասկացա, եթե ճիշտ եմ հասկանում, ասել ճիշտ է, եթե սխալ ասել սխալ է, ես պարզաբանել եմ, որ դու
Մեղադրյալների կողմից այդ պոդքասթը հաղորդաշարը, որ իրենք վարում են, որպես իրենք հեռուստատեսային կարգավիճակը մի խոսքով մեդիա դեմքեր ձեզ համար ընդունելի են իրենք կոնկրետ։ Դուք անձնական հարցության մասին չի խոսքը որպես մարդ մարդու, որպես մեդիա դեմքեր դուք համակրում եք իրենց, իրենց հաղորդումը ձեզ դուր է գալիս եք նայում, ճիշտ եմ հասկանում։ Դուք կուզենաք, որ այդ հաղորդումը շարունակական լինի, թե դուք մեղադրյալի հարցին պատասխանեցիք, բայց սա ես որպես ամփոփում հարցակինության ավարտին արդեն եմ, հարցը ինձ համար շատ կարևոր նշանակություն ունի, որը հետագայում սիրելի կանադարը։ Դուք ուզում եք, որ այդ հաղորդումը այն տեսքով, որ տեսքով դուք տեսել եք, ինձ շարունակեք։ Ուզում եմ փոփոխություն լինի, բայց որ սա շարունակվի։ Ի՞նչ փոփոխություն է օրինակ։ Ավելի հետաքրքիր վերելք։ Չէ, դրա մասին չի խոսքը, խոսքը վերաբերում է մեր դուք տեսեք, անշել եք կոնկրետ ռոպով, կոնկրետ փաստական հանգամանքներ կա, որ հնչել է հայերեն, ինչպես դատավորը ասեց, այդ հաղորդումների ժամանակ եղել է հայերենք, որը խուլիգանության օբյեկտիվ բողի մասնակցում, այսինքն առարկա եւ կարող է լինել խուլիգանություն, կարող է այդպես որակը։ Հիմա ես հարցում եմ, դուք կուզենաք, որպեսզի հաղորդավարներում դուք ասացիք, որ որպես ձեր դեմքեր համակրում եք, վերադառնալ եւ նույն ձեւով նույն կոնտենտը շարունակել։ Հարցում հարցը դա է։ Քանի որ արդեն այս գործը դատարանում է իսկվում, եթե հետագայում հաղորդումը շարունակվի, արդեն իրենք էլ հաշվի կառնեն այս դրվագը, ու երևի ավելի զուսպ կլինեն իրենց խոսքը։ Հարգելի վկա, չէ, կոնկրետ է հարցը։ Կուզեք, որ իրանք շարունակեն բարել, թե ընդհանրապես իրանք չերևա եթերով։ Ձեր համար, ձեր համար, ոնց է։ Դուք ինստալիս եք ուզեք շարունակվի, իմ պատասխանը միանշանակ այո, այսա հարցը հնչում է, ուզեք շարունակվի նույն ձև, ինչ որ տակը տողատակ դնելով, որ չէ, տողատակ չի դնում դակով։ Ուղի հարց է տալիս։ Այո, ուզեմ։ Իսկ եթե չշարունակվի, դուք շատ կտխրեք։ Չէ, չէ, հարցը ներողություն է։ Ներողություն։ Ներողություն։ Ո՞նց շարունակվի, ի՞նչ կլինի ձեր հետ։ Այստեղ չի կարելի, ի՞նչ կլինի ձեր հետ, որ չշարունակվի։ Պատասխան դատարան, թույլ տվեք հայտարարություն արելյան, արձակումը վերաձևակերպեցիք և արդյունքում վկան հայտնեց, որ կարող եք շարունակել, դուք ասում եք, որ կարող եք շարունակել, ամեն դեպքում ասեմ վկայի, եթե հարցադրումը չի հավել, կամ դատարանի կողմից հարցադրումը փոխարինվել է այլ հարցով, այդ վերաձևակերպելը հետագայում վկա չի կարող այդ հարցին չպատասխանել, որովհետև վկայի կողմից չպատասխանելու դեպքում կարող են առաջանալ այլ հետևանքներ, ցուցմունք չտալու տեսքով։ Հետևաբար իմ համար դա շատ կարևոր նշանակություն, հավատացեք, երբ որ ես ասում եմ, կարող է մի գուցե բառը չտխրեք, բառը մի այլ ձև ձևակերպելը, դուք ոնց ասեմ, լավ, ես վերաձևակերպեցի, դուք ի՞նչ տեղի ունեն, այն որ դուք եք պարզեք, որ օրինակ այս հաղորդումը այլևս չի վերա։ Թողեք ներողություն, մի վերջացրեցի։ Դուք անհանգստանաք եք։ Չպատասխանեք ձեր վերջացրեցի։ Կարող եք չպատասխանել, որտեղ դա ձեզ է վերաբերվում։ Ձեր անձնական էմոցիաներին դրսևորումներին։ Կարող եք չպատասխանել։ Ես կպատասխանեմ, քանի որ ես կանհանգստանամ, կտխրեմ, չգիտեմ, վատ էմոցիաներ կապրեմ, որ ազատ խոսքը Հայաստանում եւս մեկ անգամ փորձում են ճնշել եւ նմանատիպ այլ բաներ։ Ներողություն, դուք մասնակցությամբ ինչ հետ։ Ռեժիսոր։ Վարսագին ուրտություն ունեմ։ Այո։ Այլ հարցեր կան։ Ոչ։ Հարցեր կան։ Ոչ, ոչ, շնորհակալություն, կարող եք գնալ։